Ավրորա համաշխարհային մարդասիրական մրցանակը, որն ստեղծվել է Հայոց ցեղասպանությունը վերապրազների անունից եւ երախտագիտություն նրանց բրկողների, տրվում է մարդկային կյանքը պահպանելու եւ մարդասիրությունն առաջ մղելու գործում բացառիկ ազդեցություն ունեցած մերօրյա հերոսների։ Հայաստանում եւ աշխարհում Ավրորայի մասին իրազեկվածությունը չափելու համար Լոնդոնում գործող New Place Consultants-ի հետ ազոտական ընկերությունը Բրյուսելյան Kantar Public Agency-ի հետ համատեղ Հայաստանում, Արցախում, Միացյալ Նահանգներում, Կանադայում, Ավստրալիայում, Ֆրանսիայում, Արգենտինայում, Շվեդիայում, Գերմանիայում, Ռուսաստանում, Դանիայում եւ Հունաստանում հանրային կարծիքի առցանց հարցում է իրականացրել։ 2016 թվականից ի վեր աճել է Ավրորայի ճանաչելիությունն աշխարհում եւ հայկական սփյուռքում, 2017-ին հասնելով 8% եւ 15%, իսկ Հայաստանում եւ Արցախում ամեն 10 հարցվածից 9-ը գիտի Ավրորայի մասին։ Ինչպես աշխարհում եւ հայկական սփյուռքում, այնպես էլ Հայաստանում եւ Արցախում հարցվածների մեծ մասը լսել է Ավրորայի առաջին երկու դափնեկիրներ՝ Մեզոն Շալոմի հիմնադիր Մարգարիտ Բարանկիցեի եւ Նուբայի Լերների միակ վիրաբույժ Թոմ Քաթինայի մասին։ Հարցված երկրներում, այդ թվում Հայաստանում եւ Արցախում, մրցանակի մասին մարդիկ տեղեկանում են հեռուստատեսությունից եւ Facebook-ից։ Եթե աշխարհում հարցվածների 91%-ը, իսկ հայկական սփյուռքի ներկայացուցիչների 100%-ն է դրական վերաբերմունք հայտնել Ավրորա մրցանակի նկատմամբ, ապա Հայաստանում եւ Արցախում այդ ցուցանիշն 88%-ը։ Սրան զուգահեռ հարցվածների 11%-ն ասել է, թե վերաբերմունք չունի մրցանակի հանդեպ։ Մրցանակը կարող է օգնել կանխել հետագա հանցագործություններն ու բռնությունը։ Այսպես համարում են Հայաստանում ու Արցախում հարցվածների 38%-ը, Սփյուռքի 52%-ը եւ աշխարհի 48%-ը։ Ավրորայի Հայաստանն աշխարհին առավել ճանաչելի դարձնելու փաստի հետ ամենից շատը համաձայնել են հայկական սփյուռքում, ամեն երկրորդը։ Հարցված ամեն 10-ը, օտարազգիներից 4-ը եւ Հայաստանում ու Արցախում ամեն 10-ից 3-ը նույն կարծիքին են։ Աշխարհում հարցված օտարազգիների մեծամասնությունը, շատ ավելի քան հայերը Սփյուռքում եւ Հայաստանում ու Արցախում, համարում է, որ Ավրորան նպաստում է Հայաստանի դրական կերպարի առաջմղմանը։ Հայաստանում եւ Արցախում հարցվածների գրեթե կեսը կարևորել է Ավրորա նախաձեռնության դերը եւ ճանաչել դրա ազդեցությունը Հայաստանի վրա։ Միաժամանակ ամեն 10-ը հարցվածից 3-ը կարծում է, որ նախաձեռնությունն ազդեցություն չունի, մյուս 2-ը կարծիք չի հայտնել։ Հարցվածների 1/3-ը եւ ավելին կարծում է, որ մրցանակը մեծ ազդեցություն ունի Հայաստանի բարոյաթիկական մթնոլորտի եւ համաշխարհային մարդասիրական խնդիրների վրա։ Հայաստանում եւ Արցախում հարցվածների գրեթե կեսը հպարտանում է Ավրորայի միջոցով Հայաստանի միջազգային ասպարեզ դուրս գալով։ Ամեն 5-րդ հարցվածը հպարտ է, որ հայերն օգնում են ուրիշներին։ Մեծ մասը համաձայն է Ավրորայի քաշած այն գաղափարին, որ հայերս հատուկ հնարավորություն, անկան պարտավորություն ունենք ցույց տալու, թե ինչ է նշանակում մարդասիրական օգնություն ստանալ եւ վերադարձնել այն այլոց օգնելու միջոցով։ Հենց սա է երախտագիտությունն ու գործ գաղափարի էությունը, որն Ավրորա մարդասիրական նախաձեռնության շարժիչ ուժն է։ Միացեք Ավրորային, որը սատարում է մերօրյա հերոսներին, կյանք ու հույս պարգևում նրանց, ովքեր մարդասիրական աջակցության խիստ կարիք ունեն։